Western Armenia TV-ի եթերում այսօր կզրուց ենք բյուրականի աստղադիտարանի տնօրեն աստղագետ Արեգ Միքայելյանի հետ։ Ողջույն, պարոն Միքայելյան։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ, դուք ինչպե՞ս եք։ Շնորհակալ եմ։ Պարոն Միքայելյան, կխնդրեմ ներկայացրեք ընդհանուր գիտական վիճակը այսօր Հայաստանում։ Մենք գիտենք, որ Հայաստանը գիտության երկիր է, միշտ այդպես ենք ասել եւ բոլորս էլ դրանով հպարտանում ենք, բայց ցավոք դրա համար պետք է նաեւ համապատասխան պետական հոգացություն վերաբերմունք, որը բավարար չէ։ Ճիշտ է, մեր ավանդույթները գալիս են դեռ խորհրդային միության ժամանակներից, երբ որ Հայաստանում հզոր գիտություն ստեղծվեց, հատկապես խոսքը ճշգրիտ եւ բնական գիտությունների մասին է, որովհետեւ մենք հայագիտական ուսումնասիրությունների հումանիտար ոլորտները բավական լավ ունեինք եւ ծարեր շարունակ ունեցել ենք, բայց անկեղծ եթե ասենք, 20-րդ դարից առաջ համարյա չունեինք այլ ոլորտները գիտության, այսինքն ինչպես ասի ճշգրիտ եւ բնական գիտություններ, եւ Հայաստանում 43 թվականին ստեղծվեց գիտությունների ակադեմիան, միջ այդ էլ խորհրդային միության ակադեմիայի շրջանակներում իհարկե գործում էին հայագիտականները, բայց այդ ժամանակ կտրուկ զարգ տրվեց գիտության զարգացմանը եւ հետագա պատերազմի տարիներին էր, իդեպ բյուրականի աստղադիտարանը հիմնադրվել է 46 թվականին, նույնպես կարելի ասել երկրի այսպես քարոքան տնտեսության պայմաններում անմիջապես պատերազմից հետո, եւ աստղադիտարանը եւ ինչպես նաեւ մյուս բոլոր գիտական հիմնարկները ստեղծվեցին, աճեցին, կայացան, շատ լավ գիտնականներ են ունեցել բոլոր ոլորտներում։ Այդ գիտականների մի մասը, որոնք հիմա արդեն մեծ տարիքի են, դեռևս կան, այսինքն մեր ավանդույթները դեռ շարունակվում են, կադրերի պատրաստման առումով նախադրյալները կան։ Հիմա այս անկախության տարիներին պետք է ընդամենը ինչ անել, որ երիտասարդ կադրերի հոսքը ապահովել, բայց դրա համար ցավոք սրտի ֆինանսավորում է պետք, գիտնականները դրանպես բարձր չեն վարձատրվում, գիտնականները չեն էլ բողոքում առանձնապես դրանից, որովհետև իրենք նվիրյալներ են, բայց երիտասարդը, որը նոր է մտնում գիտություն, ինքը դեռ այդ գիտակցությունը կարող է դեռ չունենալ, չնայած ոմանք ունեն եւ գալիս են, այդ պատճառով քիչ քանակի կադրեր ունենք, եւ շարունակական լինելու համար հիմա դա է անհրաժեշտ ֆինանսավորում, որի շնորհիվ նաեւ կադրերի ապահովում, ինչպես նաեւ իհարկե տեխնիկական վերազինում, արդիականացում, դրանք անհրաժեշտ պայմաններ են գիտության զարգացման համար, այլապես հայ գիտնականները մեր պատիվը միշտ պահել են եւ պահում են։ Պարոն Միքայելյան, իսկ ինչ պոտենցիալ ունեն ավանդական գիտական ուղություններն այժմ։ Ավանդականների հիման վրա է նաև առաջանում նորերը։ Օրինակ, ամենամեծ երևույթը, որ տեղի ունենում գիտության մեջ, ավանդական գիտական ուղությունների եզրերին առաջանում են այսպես կոչված միջճյուղային կամ երբեմն ասում են միջգիտակարգային գիտություններ։ Օրինակ, աստղաֆիզիկան, հենց ինքը արդեն աստղագիտության եւ ֆիզիկայի այսպես միասնությունն է, այսինքն ֆիզիկայի օրենքները, ֆիզիկական երևույթները տիեզերքում ուսումնասիրելու շուրջը եղած գիտությունն է, աստղագիտությունը ընդհանրապես ամեն ինչն էր տիեզերքի ուսումնասիրությունը, բայց երբ որ սկսեցինք ֆիզիկան կիրառել, այսինքն հասկանալ ընդեղի օբյեկտների ֆիզիկական բնույթը, process-ները, այդ ժամանակ դարավ աստղաֆիզիկա եւ հիմա գլխավոր գիտությունն է, բայց վերջին տասնամյակներին առաջացել է նաեւ աստղաքիմիա, աստղակենսաբանություն, մոլորակա գիտություն, որը կարելի է անվանել նույնպես աստղաերկրաբանություն, որտեղ մոլորակների մակերևույթները ուսումնասիրում են բավական մեծ ճշտության եւ նրանց առաբանյակները, ինչպես երկրաբանությունը, երկրաֆիզիկան է մեզ մոտ գործում, այդ ամեն ինչը մենք իրարում ենք արդեն տիեզերական մարմինների նկատմամբ, իսկ կարևորությունը կայանում է նրանում, որ տիեզերքում շատ ավելի ընդարձակ հնարավորություններ կան, կարծես տիեզերքը մի հսկայական լաբորատորիա լինի, այնպիսին, որ երկրի վրա չենք կարող մենք ստեղծել երբևէ, ոչ թե միայն այսօրվա պայմաններում, այլ երբևէ մենք չենք կարող հասնել այդպիսի հնարավորություններ, ինչպիսին տիեզերքն է ընձեռում, ծայրահեղ բարձր ջերմաստիճաններ միաժամանակ եւ շատ ցածր ջերմաստիճաններ, մեծ խտություններ միաժամանակ եւ բարձր կարգի վակուում, այսինքն ցածր խտություններ, մեծ արագություններ, բոլոր ֆիզիկական մեծությունները իրենց ամբողջ այսպես դիապազոնով հանդես են գալիս տիեզերքում, ինչը հնարավոր չի երկրի վրա վերարտադրել։ Դրա համար ֆիզիկան նույնիսկ զարգանալու համար, չեմ ասում նաև մյուս գիտությունները, բոլոր պետք է օգտագործել տեղեկատվությունը տիեզերքից ստացված, այստեղ արդեն աստղագիտության դերն է բարձրանում, այսինքն մենք ինչքան ավանդական գիտություններից ենք սկսում, միևնույն է, եւ ինչքան ուզում ենք ժամանակակից գիտությունները զարգացնել, միևնույն է, այդ կապը պետք է լինի, չի կարող
երկու իրարից խզված ոլորտներ չեն դրանք, մեկից մյուսն է բխում և ցանկացած նոր ուղղություն առաջանում է նախկին ուղությունների վերլուծության կամ զարգացման հիման վրա։ Այդ պրոցեսը հիմա տեղի ունենում է գիտության մեջ։ Իսկ դուք տեսնում եք տնտեսության և գիտության կապը։ Ինչպես եք տեսնում դա Հայաստանում։ Տեսականորեն իհարկե դա շատ կարևորում եմ, բայց եթե շատ կարճ պատասխանեմ, Հայաստանում առանձնապես չեմ տեսնում։ Իսկ պատճառները կարծում եմ նույնպես բացատրելի են։ Շատերը դա ուզում են թողնել գիտնականների վրա, բայց գիտնականները դա չեն կարող ապահովել, որովհետև գիտնականները ոչ գործարարության, ասենք, բաներ ունեն, գիտելիքներ կամ հմտություններ, ոչ ինչ-որ տնտեսագիտությունից կարող են նրանք հասկանալ։ Գիտնականը հիմնականում զբաղվում է իր գիտական աշխատանքով, որին և սովորել է, ով մարդը ինչին պատրաստվել է, պետք է դրանով զբաղվի, որպեսզի լավ անի։ Եթե դուք ասենք լրագրող եք և գնաք ուրիշ ոլորտ, հաստատ մի քիչ այլ դժվարություններ կունենաք, մեղմ ասած, չէ՞, կամ որևէ մեկը ուրիշ բանով զբաղվի, դրա համար սա ուրիշ գործունեություն է, սա մի քիչ կառավարչական գործունեություն է, մի քիչ դրան անվանում են երբեմն գիտության առևտրային ացում։ Մյուս կողմից էլ բիզնեսը կամ գործարարությունը չի կարող ինքը ապահովել նույնպես գիտության հետ կապը, որտեղ իրենք չեն պատկերացնում։ Մենք օրինակ գիտնականներից մեղադրում ենք մեկ-մեկ կամ նեղանում ենք, որ գործարարները լուրջ ուշացում չեն դարձնում գիտությանը։ Իրենք չեն պատկերացնում, որ դրանով կարող են շահել, դրանից կարող են շահել։ Դուք պատկերացնում եք, օրինակ, արտասահմանյան խոշորագույն ընկերությունները առանց գիտական հետազոտությունների զարգանային, թեկուզ ասենք ավտոմեքենաների, ենթադրենք Մերսեդեսը կամ BMW-ն, որ իրարից մրցակցում են, եթե մեկը հանկարծ մի քիչ թերանա կամ թուլացնի իր գիտական հետազոտությունները, մյուսը միանգամից առաջ կանցնի, կամ Boeing ընկերությունը, ասենք, թե ինքնաթիռաշինության, ինչպես կարող է առանց գիտական հետազոտությունը ինքնաթիռ արտադրել։ Բնականաբար իրենք ունեն գիտնականների ուժեղ խումբ, նույնիսկ իրենք ունեն հիմնադրամներ, օրինակ շատ հայտնի է Volkswagen-ի հիմնադրամը Գերմանիայում, որ հենց գիտության համար գումարներ է տրամադրում։ Եվ ցանկացած լուրջ ընկերություն, եթե առանց գիտական հետազոտությունների աշխատի, չի կարող լուրջ մակարդակի հասնել։ Ցավոք սրտի Հայաստանում բիզնեսը դեռևս այն մակարդակի չի, որ հասկանա դրա կարևորությունը։ Գոնե հասկանալը արդեն առաջին քայլը կլիներ, դրանից հետո կմտածեին ինչպես դա ապահովել։ Իսկ ինչպեսը նույնպես խնդիր է, որովհետև տեսեք, կան գիտնականներ կամ բիզնեսմեններ, հիմա նրանց միջև կապ չկա, ինչպես է դա ապահովել, պետք են հատուկ մասնագետներ, իմ կարծիքով, ոչ գիտնականները, դրանք դա կարող են անել ոչ բիզնեսմեններ, հատուկ միջանկյալ մասնագետներ, որոնք կարող են գիտության արժեքը դարձնել վաճառքի առարկա, կամ հակառակը բիզնեսից պահանջներ ներկայացնել գիտության վրա, թե ինչ են իրենք ուզում անել, ինչպիսի ուղղությամբ, նույնիսկ սննդամթերքի արտադրության դեպքում պետք են գիտական հետազոտություններ, որպեսզի ասենք մարդու օրգանիզմի համար օգտակար լինի, թունավոր նյութեր չլինեն, չգիտեմ, շատ վնասակար նյութեր չլինեն, չէ՞, սննդամթերքի մեջ, առանց դրա ինչպես կարող են սննդամթերք արտադրել եւ ցանկացած ոլորտում։ Իմ կարծիքով այդ մասնագետները կամ պետք է պատրաստվեն Հայաստանում, բայց դա շատ ավելի երկար կտևի, կամ պետք է շատ ավելի դժվար կլինի։ Այո, գոնե պետք է հիմա հրավիրել գոնե որոշ փոքր քանակի մասնագետներ եւ փորձել այստեղ հիմնել նաեւ կրթական process-ը, այսինքն այստեղ սկսել պատրաստել նոր երիտասարդ կադրեր, գոնե այդ մասնագետները եւ կդասավանդեն եւ իրենք էլ կապահովեն գոնե առաջին քայլերը գիտության եւ բիզնեսի միջեւ։ Այլ կերպ հնարավոր չէ, սա պետք է պետությունը հոգասրա մասին, որտեղ սա ընդհանուր կազմակերպման խնդիր է, սա մի ընկերության կամ մի գիտական հիմնարկի խնդիր չի, որ ինքը հենց քայլեր անի։ Չնայած այդպիսի փոքր քայլեր արվել են արդեն, գիտությունների ազգային ակադեմիա օրինակ ստեղծվել է գիտության առևտրայնացման այսպիսի գրասենյակ, բայց շատ քիչ ուժերով եւ այսպես ինչպես ասացի առաջին քայլեր են փորձում անել։ Այս հետպատերազմական շրջանում, պարոն Միքայելյան, պետությունը ինչպես պետք է վարվի, որպիսի կարողանա տնտեսությունը այս ծանր իրավիճակից դուրս բերել, նաև գիտության միջոցով, իր հիմնական քայլերը, մեխավորը պետք է լինի ըստ ձեզ։ Եթե հիշում եք, մի քանի տարի առաջ Հայաստանում սկսեցին խոսել գիտելիքային հասարակությունից, այդ տերմինը սկսեցին օգտագործել, բայց ցավոք դա միայն բառերի վրա մնաց, երբեք ռեալ քայլեր չարվեցին։ Այդ դա ճիշտ գաղափար է, պետք է տնտեսությունը հիմնված լինի, տնտեսության մեջ ցանկացած ոլորտ, եթե գիտելիքի վրա հիմնվի, ես մի քիչ ուրիշ ձևի ձևակերպեի, եթե խելացի մոտեցում լինի, իսկ դրան բոլորը կհամաձայնեն, պարզ չէ, ամեն հարցում պետք է խելացի մոտեցում։ Ինչ է նշանակում խելացի մոտեցում, որպեսզի տվյալ ոլորտի եղած ամբողջ տեղեկատվությունը վերլուծության ենթարկվի, ուսումնասիրությունների
վիճակագրության թեկուզ եւ այլն, եւ դրա հիման վրա կատարվում ճիշտ եզրակացություններ, թե ինչ ուղղությամբ շարժվել, ինչպես շարժվել։ Այսինքն դա հենց գիտական հետազոտության սկզբունքն է։ Եղած տվյալները վերլուծել, վիճակագրության ենթարկել, հնարավորինչափ լավ ուսումնասիրություններ եւ եզրակացությունների գալ։ Մենք օրինակ դառնում ենք աստղերի համար, գալակտիկաների համար, տիեզերքում, մեկ այլ ոլորտում այլ ուսումնասիրություններ են անում։ Հիմա նույնը կարելի է տնտեսության ցանկացած հարցում։ Ես մի անգամ այդպիսի օրինակ բերել եմ, օրինակ ճանապարհային երթևեկության համար կամ Երևանում փողոցային երթևեկության համար, եւ եթե լավ վերլուծության ենթարկվի, կարելի է խցանումներից ազատվել, նույնիսկ առանց լրացուցիչ որևէ ծախսերի կամ լրացուցիչ փոփոխությունների, նույն այս քանակի ավտոմեքենաների պայմաններում։ Միայն խելացի մոտեցում է պետք։ Դա մեր մոտ չի արվում, ոչ մի տեղ մեզ մոտ չի համարվում, որ արժի գիտնականների ներգրավել, թեկուզ խորհրդատվությունը գիտնականների։ Հայտնի բան է, նույնիսկ օրինակ ֆիլմերում գիտնականների խորհրդատվություն են, չէ՞, երբեմն վերցնում լուրջ իհարկե ընկերությունները, բայց մեզ մոտ, չգիտես ինչի, սենց ամեն ինչը կիսատ պրատ է արվում, ամեն ինչ փորձում են մի կերպ անել հնարավորինչափ բավարարվելով նվազագույնով։ Դա է պատճառը, եթե մենք սկսենք ավելի լուրջ աշխատել, Հայաստանի տնտեսությունն էլ ավելի լավ կզարգանա։ Հետո գիտեք, օրինակ մի հասարակ դիտարկում ասեմ, Հայաստանում չգիտես ինչու մասնագետները իրենց տեղերում չեն։ Ու ասում չգիտես ինչու, որովհետև դա պարզ է, սպոնտան է տեղի ունեցել, դա հատուկ կազմակերպված չի, որ մասնագետը մի ուղղությամբ պատրաստում է, գրմե ուրիշ ուղղությամբ աշխատելու, մեզ մոտ շատ խառն է։ Եվ կարող է գտնել ցանկացած մասնագետ, ցանկացած մեկ այլ պաշտոնում, որը իրեն չի էլ համապատասխանում։ Էլ չեմ ասում հայտնի այդ հումորը, որ տաքսիստների յուրաքանչյուրը ասում է, ես ժամանակին ես ինչն եմ եղել, ինչն եմ եղել, չէ, բայց հիմա տաքսի եք շում։ Ենթադրենք, վերցրեք աշխարհի ամենակազմակերպված երկրներից մեկը, օրինակ Գերմանիան, և մարդկանց իրենց տեղերով խառնեք։ Այդ երևի այդ երկրի տնտեսությունը կփլուզվի մի ամսում։ Չի կարող մարդը ուրիշ տեղում լավ անի աշխատանք, որին պատրաստված չէ, որի մասնագետը ինքը չի հանդիսանում, եւ բնականաբար ահագին թուլացնում է մեր տնտեսությունը դա։ Բոլոր տեղերում, եթե մարդը իր տեղում չի, լավ չի աշխատի պարզապես։ Սկսած պատգամավորներից, որոնք չգիտես ովքեր են, իսկ պատգամավորները պետք է լինեն քաղաքագետներ, իրավաբաններ, տնտեսագետներ, համապատասխան մասնագետներ, որ կարողանան յուրաքանչյուր ոլորտում մի էական փոփոխություն անեն, օրենքներ են ընդունում, ճիշտ մոտեցումներ ունեն, գիտելիք ունենան այդ ոլորտում։ Վերջացած ցանկացած ուրիշ ոլորտ, մենք խոսքով մեզ մոտ, ես պնդում եմ, որ պետությունը ամենամեծ սխալը, որ թույլ է տալիս, չի վերահսկում, կամ դա երևի ոչ միայն պետությունը, որտեղ մասնավոր ընկերություններում տեսեք, իրենք են աշխատանքի ընդունում եւ կարող են ընդունել ցանկացած մեկ այլ ոլորտի մասնագետ, որ այդ պահին իրենց դուր է եկել, ես չգիտեմ ինչ պարամետրերով, բայց հաճախ դա տեղի ունենում։ Այսա, օրինակ, մեզ մոտ այդպիսի բան չկա, մեր աստղադիտարանում բոլոր աստղագետները աստղագետ են իրենց մասնագիտությամբ, ավարտել են ֆիզիկայի ֆակուլտետի աստղաֆիզիկայի ամբիոնը եւ պրոֆեսիոնալ աստղագետներ են։ Ինչպես կարող ենք ուրիշ տեղից ճարենք մեկ ուրիշին, որը գա աստղագետ աշխատի, նույնպես ասենք հաջող։ Դրա համար պետք է ամեն երևի ընկերություն, բայց նաեւ պետությունը, այնուամենայնիվ ֆնդում է, որտեղ շատ բան կա, որ ամբողջ երկրի մասշտաբով պետք է վերահսկել, պետությունը պետք է այդ գործընթացը ճիշտ կազմակերպի։ Բուհերն էլ, որ արտադրում են, այդպես ասենք, պայմանական ուսանողներ, մասնագետներ, այդ քանակներն էլ չի վերահսկված, դա էլ պետության խնդիրն է, քանի մասնագետ յուրաքանչյուր ոլորտում պետք է այս երկրին։ Եթե այս տեղից է գալիս իմ ասած սխալը, որտեղ եթե շատ արտադրեն, օրինակ, իրավաբան, որտեղ թվում է, թե ինչ-որ… Հայաստանում հիմա ամենաառաջին ու… շատ լավագույն։ Եթե քանակի շատ լինի, իրենք տեղ չեն գտնի աշխատանքի, պիտի գնան արդեն ստիպված ուրիշ ոլորտում, բայց կասի ես իրավաբանական եմ ավարտել, իրենք վերցնեն աշխատանքի, որտեղ կհամարեն երևի լավ, այսպես վարկանիշը բարձր է համարվում։ Բայց ինչի՞ է մարդը սովորի մի բան, գնա ուրիշ բան աշխատի։ Ափսոս է, չէ՞, մարդիկ 4 տարի, 6 տարի սովորում են, պետությունը եւ բուհերը ռեսուրսներ են ծախսում այդ մարդու վրա, իրանք էլ իրենց գումարներն են ծախսում, հետո պարզվում է, այդ ամեն ինչը պետք չէր։ Պարզապես, երևի թե ավելի շատ նայում են նրան, որ դա մոդայիկ մասնագիտություն է։ Այո, մի մասը մոդայիկից է, մի մասը որին գումար կտանի ուսանողներ կգան, որը պահանջարկ ունի, դա էլ է երևի մոդայի արդյունք շատ դեպքերում, որտեղ ինչպես ասում, չկա այդ հաշվարկը։ Ես չեմ տեսել երբևիցե, որ Հայաստանում այդպիսի հարց քննարկվի, թե
ինչպիսի մասնագետներ են մեզ պետք, տվյալ նախնտեսության մեջ տեսլական է պետք նորմալ, որպեսզի ես դրար որոշվի, թե ինչ մասնագետներ պետք կգան, ինչքան։ Մի անգամ քննարկում եղավ ազգային ժողովում, այնտեղ կային և այսպես պետական չինովնիկներ և գիտնականներ, այդպես գիտության շուրջը քննարկում էր, կարծիք հայտնվեց, որ գիտնականները մեր երկրում շատ են, որովհետև աշխարհում միջինը, ասենք թե այսքան տոկոս է, մեր մոտ միջին տոկոսից բարձր են գիտնականների թիվը։ Ես էլ ճիշտ ասած շատ բարկացա, վերկացա, ասացի, իսկ ինչու Հայաստանում չկա, ասենք, նավաշինարարներ, միջինում աշխարհում այսքան նավաշինարար կա յուրաքանչյուր երկրում, կամ այսքան ինքնատիրաշինարար կա, դուք ինչպես եք, ի՞նչ տրամաբանություն է միջինով առաջնորդ, իսկ դուք գիտեք, ասացի, որ երկրներ կան, որ բնակչության 20%-ը բանան է հավաքում, դե ուղարկեք մեր 20%-ի թող բանան հավաքեն, այդ ինչպես եք առաջնորդում, երկիրը պետք է իր սկզբունքներ ունենա, իր սպեցիֆիկան ունենա, հայ ժողովրդը ամբողջ պատմության ընթացքում աչքի ընկել իր մտքի ստեղծագործություններով, և հայ ժողովրդը հենց դրանով է երևի աշխարհին կարողանում մի բան ասել, որ հենց գիտնական ունի, որ շատ երկրներ մեր նման երկրներ ընդհանրապես չունեն, դրա համար միջինը ավելի ցածր է ստացվում աշխարհում, որտեղ ասում մեր նման երկրներ կան, երևի 100 երկիր կա առնվազն աշխարհում, այսինքն բոլոր երկրների կեսը, որ առանձնապես գիտություն չունի, նոր-նոր են փորձում սահմանային վիճակում զարգացնել։ Իսկ մենք պարզապես թողնում ենք, որպեսզի այդ գիտությունը ավելի պասիվանա ու չկարողանա։ Այո, մենք եղածն ենք թուլացնում, փչացնում, որտեղ սերունդը մեծանում է, շատ կատաստրոֆիկ ժամանակաշրջան է իմիջիայլոց հիմա, որովհետև եթե բոլոր այս նախկին սերունդները, որոնք ունեին ավանդույթը, այդ ուժեղ հիմքերը հեռանան, նորերը չեն գա, նախ չունեն ոգեշնչման աղբյուր, երիտասարդը գնում է գիտություն, օրինակ ես ինքս դարել եմ աստղագետ, որովհետև կար Վիկտոր Համբարձումյանը, միանշանակ Հայաստանում դառնալ աստղագետ շատ պատվաբեր էր, որովհետև Հայաստանում զարգացած էր աստղագիտությունը, այլապես ես կարող էի ընդհանրապես լսածել չլինեի, որ այդպիսի հնարավորություն կա, կամ չլիներ այդ հնարավորությունը որևէ բուհում աստղագետ դառնալ։ Մի խոսքով դա շատ կարևոր է, որ իրար փոխանցվի, իսկ հիմա եթե այդ խզումը արդեն առաջացել է և խզումը կարող է վերածվել մի հսկայական անդունդի, այսինքն ամբողջ նախկին սերունդը հեռանա, ֆիզիկապես հեռանա, ուղղակի ասենք բառերով հենց մահանան կամ ընդհանրապես շատ ծերանան և այլևս ի վիճակի չլինեն գիտությամբ զբաղվել, ելով է սորացնելու երիտասարդներին, կամ ով է գրավելու երիտասարդներին, որ գան գիտություն և շարունակվի։ Ու այս դեպքում ինչպես կարող ենք նոր կադրերին պատրաստել, այսինքն մեզ պետք է ֆինանսավորում, որպեսզի նրանք ոգեշնչվեն, ինչ պայմաններ են առաջերտ, որ կադրերը իրոք ուզենան գնան ու սովորեն հենց այդ բաժնում։ Մեր օրինակով ես կասեմ, բայց դա համարյա ամբողջ Հայաստանի համար կիրառելի է, ֆինանսավորումը շատ ծածր է, երիտասարդ գիտնականը ստանում է 100,000 դրամ աշխատավարձ, հարկերներ ներառյալ, այսինքն մաքուր երևի 75,000 հազիվ է ստանում, դա իհարկե չնչին աշխատավարձ է և ուղղակի ամոթալի աշխատավարձ է, որ տալիս են, որովհետև դա համարյա երկրի ամենածածր աշխատավարձերի թվում է, երիտասարդ գիտնականը ես կարող եմ բերել նույնիսկ ոչ ամենազարգացած երկրներից, օրինակ զարգացած երկրներում միանշանակ գիտությունը բարձր է գնահատվում, բայց օրինակ Հնդկաստանը, որ նույնպես աղքատ երկիր է, միջին կես համակարգակում Հնդկաստանը Հայաստանից էլ ծածր է, թեև ինքը շատ հսկա երկիր է, հզոր երկիր է, այնտեղ գիտնականը բարձրացրել է մոտ 4 անգամ ավել, քան միջին աշխատավարձն է, ընդհանրապես պարզ է, որ գոնե գիտնականը պետք է միջին աշխատավարձից ծածր չստանա, որովհետև դա գիտնականի գործունեությունը շատ ավելի բարձր է, շատ ավելի բարդ է և շատ ավելի կարևոր է, բայց մեր մոտ դա արդեն կոտրում է երիտասարդներին, մենք փորձում ենք լրացիչ հրախուսանքի որոշ ձևեր հորինել, չվախենամ այդ բառից, հենց սկսած բուհական տարիներից, օրինակ երբեմն կարողանում ենք վճարել կամ մասնակիորեն աջակցել ուսման վարձի հարցում, հետո ներգրավում ենք միջազգային ծրագրերում երիտասարդներին, շատ հաճախ գնում են գործուղումներ, օրինակ մեր երիտասարդ աշխատակիցներից, ովքեր ակտիվ են, նույնիսկ տարեկան 5-6-7 անգամ մեկնում են գործուղումների տարբեր երկրներ, դա գրավում է, երիտասարդները սիրում են դա երևի, հարտասահման գնալ, շփվել, աշխարհը տեսնել, ես չեմ հաշվում կորոնավիրուսի տարին, բայց մինչև այդ բանը երևույթը կար և էլի կշարունակվի, որտեղ մենք շատ ունենք համագործակցություններ, այդ լրացուցիչ հրախուսանքի ձևերն են, մենք օրինակ վիրական նաև ունենք բնակարանների հնարավորություն, ծառայական բնակարաններ են ճիշտ է, բայց որ երիտասարդները գալիս են, եթե մարզերից են,
իրենք կարիք չունեն, օրինակ Երևանում մեկ այլ տեղ աշխատելուց, պետք է իրենք վարձեին բնական, իսկ այստեղ մենք անվճար տրամադրում ենք։ Փորձում ենք այդպես որոշ լրացուցիչ պայմաններ ստեղծել, որպեսզի այս ֆինանսական այս ցածր աշխատահարցերի վիճակը գոնե մի փոքր փոխհատուցենք կամ մի փոքր լրացնենք։ Պարոն Միքայելյան, դուք նաև տարածաշրջանային աստղագիտական կենտրոնի տնօրենն եք, կխնդրեմ նաև ներկայացնել, թե հիմա ինչ գործունեություն եք ծավալում և ապագայում ինչ պլաններ ունեք դրա հետ կապված։ Աստղագիտության մեջ հետաքրքիր նախաձեռնություն եղավ դեռևս 2009 թվականին միջազգային աստղագիտական միությունը, որը մեր բարձրագույն մարմինն է ամբողջ աշխարհում, նախաձեռնեց աստղագիտության զարգացման ծրագիր տարածաշրջանային կենտրոնների միջոցով եւ հայտարարվեց մրցույթ, ովքեր որ ուզում են տարբեր տարածաշրջաններում հանդիսանան այդ կենտրոնը կամ առաջատարը, Հայաստանը նույնպես հայտ ներկայացրեց եւ այդ պրոցեսը տևեց մի քանի տարի եւ 2015 թվականին Հայաստանը ճանաչվեց, այն ժամանակ կոչվեց դա հարավ արևմտյան Ասիայի տարածաշրջանային կենտրոն։ Իդե պետք էին պարտադիր պայմանների թվում պետք էին հարևան երկրների պաշտոնական համաձայնությունները, նամակները։ Եվ դա շատ բարդ process է, որտեղ օրինակ թեկուզ հարևան Վրաստանը, որ մեր միակ քրիստոնյա հարևանն է, ոչ մի բանով ինքը չի համարում, որ Հայաստանը մի բանով իրենից բարձր է։ Իրենք ուզում են միշտ իրենք համարեն իրենց առաջատար։ Բայց այնպես ստացվեց, որ մեր գործունեության արդյունքում, ես կասեի նույնիսկ նախկինի դեր Համբարձումյանի գործունեության արդյունքում, վրացիները մեր նկատմամբ լրիվ այլ վերաբերմունք ունեն, մեզ համարում են իրոք առաջատար եւ ամեն ինչով իրենց օգնում ենք, հիմա էլ նույնպես։ Այնպես որ այդ պաշտոնական նամակը եղավ, նույնը եղավ Իրանից, եւ դա երկու այդ երկուսը նվազագույն էր, որ պետք էր առնվազն 3 երկիր միասին որոշեն, որ որևէ երկիր է դառնում կենտրոնը, եւ այդ պաշտոնական կարգավիճակը մենք ստացանք 15 թվին, հետո հաջորդ տարիներին մեզ միացան նաեւ, այսինքն նույնպես դիմեցին, որ մտնեն պաշտոնապես այդ խմբի մեջ Ղազախստանը, Տաջիկստանը եւ Թուրքիան, նույնիսկ Թուրքիան, որ ուրիշ հարցերում երբեք չի ուզենա Հայաստանի մի բանով այսպես կարևորել, չէ՞։ Այս դեպքում ես ասում եմ, որ Թուրքիան ինքը խնդրեց եւ դիմեց եւ ուզեց դառնալ մասնակից այն նախաձեռնության, որտեղ Հայաստանը առաջատարն է։ Դրանով ես միայն հպարտանում եմ եւ միջազգային սկզբունքներով միշտ ասվում է, որ գիտությունը քաղաքականությունից էլ բարձր է, այսինքն գիտության մեջ մենք չենք քաղաքականացնում ոչինչ, բոլորը պետք է ունենան այդ գիտության էթիկայից բխող սկզբունքները։ Դրա համար երևի թուրքերն էլ ի վերջո այս հարցում հասկացան, գոնե իրենց գիտական հանրությունը, եւ դեռևս Թուրքիայի մտահոգականության մեջ շատ հայտնի դեպքեր կան, որ Հայաստանին են աջակցում, ցեղասպանությունը ընդունում են եւ նույնիսկ կարողանում են, որ Թուրքիան ընդունի։ Մենք պետք է այդ բաները հաշվի առնենք եւ կարեւորենք։ Այս դեպքում մենք իհարկե մեծ հաղթանակ է մեզ համար, որ փոքր Հայաստանը հսկայական երկրներ՝ Թուրքիա, Իրան, Ղազախստան, գոնե երեքը շատ խոշոր երկրներ, եւ մնացած երկուսն էլ թեկուզ Տաջիկստանն եւ Վրաստանը դրանց մեջ առաջատարն է։ Այսինքն Եվրոպայի սահմաններից սկսած մինչեւ Միջին Ասիա կամ Կենտրոնական Ասիա, այդ ամբողջ տարածաշրջանը հիմա արդեն վերանվանվեց Հարավարևմտյան եւ Կենտրոնական Ասիայի տարածաշրջան։ Այսինքն Հայաստանը մի նոր, կարելի ասել, աշխարհակաղակական տարածաշրջանում է, որը հենց միայն աստղագիտության համար է ստեղծվել, որտեղ այդ երկրներն են մտել։ Մենք այդտեղ համակարգում ենք աստղագիտության զարգացումը։ Ճիշտ է, որ ասեմ, մենք նույնիսկ դա անելով մեզ վրա լրացուցիչ ծանրաբեռնվածություն ենք վերցրել։ Մենք առանձնապես դրանից կարող ենք գոհել չլինել, ճիշտ է, հեղինակավոր բան է, երևույթ է, բայց մենք կոնկրետ, բացի Հայաստանում աստղագիտության զարգացումից, կարծես մի հատ էլ լրացուցիչ Արևան երկրների համար ենք հոգում եւ ամբողջ տարածաշրջանի աստղագիտության զարգացման համար, բայց սա մյուս կողմից քաղաքական առումով շատ մեծ հաղթանակ է, եւ Հայաստանը այդ հաղթաթուղթը, եթե կարելի էպես ասել, չի օգտագործում ցավոք չնայած, բոլոր ղեկավարները այդ մասին գիտեն տարբեր տարիների եւ տարբեր ազյանների ղեկավարները, ասած երկրի նախագահից, վարչապետից, չգիտեմ, նախարարից, վերջասած բոլորով, բայց ոչ մի ձևով իրենք չեն կողմնորոշում, ինչպես դա կարելի է օգտագործել, օրինակ, նաև տարածաշրջանում Հայաստանի հեղինակությունը պահպանելու համար, ինչու՞ չէ նաև միջազգային ազյաններում, որտեղ դա կարևոր նախաձեռնություն է, եւ իսկապես մի ոլորտ է, ճիշտ է, միայն աստղագիտություն է, բայց այլ ոլորտներում չկա էլ։
Եվ դժվար էլ թե այլ ոլորտներում հաջողվեր նույնպես այդ հարևան երկրներին համոզել, որ իրենք ճանաչեին Հայաստանը որպես կենտրոն, որպես առաջատար։ Այնպես որ ես կարծում եմ, մենք պետք է սրա վրա զարգացնենք գուցե բնական գիտությունների կենտրոն ստեղծելու գաղափարը, սա միայն աստղագիտության համար է այս պահին, հետո կարելի է ընդհանրապես գիտության կենտրոն ստեղծել, քանի որ Հայաստանը իսկապես գիտությամբ շատ ավելի բարձր է, քան այդ բոլոր հարևան երկրները, որքան էլ զարմանալի է, խոշոր երկրներ են, բայց ճանաչում են մեր աստղագիտության առաջատար դերը։ Պարոն Միքայելյան, իսկ ինչպիսին է ապագայի գիտական Հայաստանի ձեր տեսլականը? Ես կարծում եմ, որ մենք պետք է շարունակենք շեշտը դնել հենց գիտության վրա։ Ինչպես քիչ առաջ ասացի, մենք չպետք աշխարհի միջիններով շարժվենք, դա ամենամեծ սխալն է։ Հայաստանի առանձնահատկությունը հենց այն է, հայ ժողովրդի, ես նույնիսկ ասեի, որ մենք հենց գիտության մեջ ենք կարողանում լավագույն արդյունքների հասնել։ Գիտության և մշակույթի, ընդհանրապես ասեմ, բայց եթե մի քիչ ավելի պրակտիկ մոտենանք, այսօր հենց գիտությունն է, որ ամեն ինչի հիմքն է հանդիսանում և առաջ է տանում ամեն ինչ։ Նույնիսկ պատերազմում բոլորը սկսեցին խոսել պատերազմի ժամանակ, որ սա սովորական պատերազմ չէ, 5-րդ սերնդի պատերազմ է և բարձր տեխնոլոգիաների պատերազմ։ Եվ իրոք, պատկերացնեք, մի հատ հզոր զենք լինի, ուզում է 1000 զինվոր լինի կամ 10000, կարող է ընդհանրապես մի հատ զենքի դեմ չկարողանան, այդ քանակը ոչ մի նշանակություն չունենա։ Այսինքն փոխվում է ամեն ինչ, աշխարհը փոխվում է։ Ինչպես վերջին 100 տարում, ինչպես վերջին 300 տարում, ցանկացած ժամանակահատված վերցրեք վերջին 10-20 տարում, ամեն ինչը գնում է դեպի գիտության ավելի բարձր կարևորության այդ վիճակին։ Նախ մենք ինչ ունենք, չունենք, պետք է հասկանանք, որ գիտության արդյունքներն են։ Սկսած ձեր ֆոտոխցիկից, չգիտեմ, ամենահասարակ միկրոֆոնից, վերջացած բջջային հեռախոսներ, հեռուստացույց, ինտերնետ, համակարգիչ, ավտոմեքենա, ինչ ունենք, չունենք, որևէ բան գիտության առանց գիտության զարգացման չէինք ունենա այսօր, քարանձավներում կապրեինք դեռևս։ Եվ այդքանը տեսնելով, այսինքն դեֆակտո իմանալով, որ այդպես է զարգացում գրում մարդկության, հիմա էլ է շարունակվում, բարձր տեխնոլոգիաների դարաշրջան է, էլի մարդիկ կան, որ դեռ չեն հասկանում, որ դրան կարևորություն տալու։ Այսինքն օրինակ մարդիկ, ես նկատում եմ ուղղակիորեն, ասենք պետության ղեկավարները, պետության ղեկավարները պատշաճ քայլեր չեն անում այդ կարևորությունը ընդգծելու, շեշտելու և համապատասխան վերաբերմունք ցույց տալու այն ոլորտների, որոնք կարող են մեզ առաջ տանել, մեր երկիր առաջ տանել։ Ամբողջ աշխարհն է այդ նույն վիճակում, բայց ամբողջ աշխարհը չի, որ մեր նման հնարավորություններ ունի։ Օրինակ Աֆրիկայում բազմաթիվ երկրներ կան, որ ընդհանրապես նոր փորձում են գիտության հիմքերը դնել իրենց մոտ։ Մենք ուժեղ խզոր հիմք ունենք, մեզ շատ ավելի հեշտ է պահպանել, զարգացնել, քան զրոյից նորից ստեղծենք։ Այ մի վայրկյան, եթե պատկերացնենք Հայաստանը լիներ օրինակ աֆրիկական որևէ պետության վիճակում, և հիմա մենք թեկուզ հասկանայինք, ուզեինք զրոյից գիտություն ստեղծել, մի քանի տասնյակ տարի էր անհրաժեշտ լինելու, որպեսզի գոնե ինչ-որ մի մակարդակի հասնեինք, դա մի վայրկյանում հնարավոր չի անել։ Իսկ մենք ունենք, և ունեցածը փչացնել, քանդել կամ չպահպանել, սա լրիվ անխելքություն է։ Հետո էլ ասում ենք, մենք խելացի ժողովուրդ ենք, մենք համ խելացի ենք, ես միշտ չեշտում եմ դա, բայց մեր խելացիությունը չենք կարողանում ճիշտ օգտագործել և ի նպաստ մեր ժողովրդի, մեր հայրենիքի, ի վերջո ամենամեծ հայրենասիրությունը որն է, որ մենք մեր երկրի համար լավ բաներ անենք։ Հայրենասիրությունը ամենուրեք է, միայն ռազմիդաշտում չէ։ Ցանկացած մարդ, եթե լավ բան է անում իր երկրի համար, իր երկրի միջազգային հեղինակությունը բարձրացնում, տնտեսությունն է զարգացնում, ցանկացած դրական բան դա հայրենասիրությունն է։ Եվ բնականաբար մենք ունենք այդ հնարավորությունները, մենք գիտենք էլ ինչ պետք է անենք, բայց չենք անում։ Այսա տարօրինակ է, պետք է անընդհատ երևի սրա մասին խոսել, ես երևի շատ եմ խոսել, բայց շնորհակալ եմ ձեզ, որ ևս մի անգամ այդ առիթը ստեղծում եք, որ գոնե մի փոքր փոփոխություն լինի վերջապես մեզ մոտ։ Շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում զրուցում էինք աստղագետ Արեգ Միքայելյանի հետ։ Կհանդիպենք։